Սիրելի լրագրող, եթե մենք համապատասխան կոալիցիայի մեջ չենք, ուրեմն դա ինստինկտը նշանակում է, որ ընդդիմադիր ենք, ուրեմն կաշխատենք, կտեսնենք։ Բայց Արուկյան, այդ 12 պատգամավորների ճակատագիրն ինչպես է լինելու, ոնց է որոշել։ Շատ լավ է լինելու, դուք մի անհանգստացեք, ես ուզում եմ հասկանալ ձեր ուզածը ինչ է։ Մենք ուզում ենք հասկանալ մանդատը այսօր վայր դնելու են։ Այսօր դեռ չեն կարող վայր դնել, մենք ասացինք խմբակցությամբ քննարկենք, դամ բոլորը մեր թիմակիցներն են, մեր հետ աշխատել են, ճանապարհ են անցել։ Ես երեկ իմ հարցազրույցում բոլոր հարցերին պատասխանեցի։ Պարոն Սարգսյան, մանդատների հարցերը ճարումով է, ինչպես է լուծվել, այսօր ասենք շատ լավ է լինելու ամենքի համար։ Շատ լավ, բոլորի համար լավ է լինելու, արդարացիա լինելու, եթե դուք երեկ նայեցիք մեր խմբակցության համապատասխան, ուրեմն դուք տեսած կլինեիք, որ ամենակարևորը մարդը արդարացի պետք է լինի, եթե մարդիկ կամ բացթողում ա եղել, կամ տեղեկացված չեն եղել, դրա համար ես ասել եմ, որ մեր խմբակցությամբ, խմբակցության խորհրդով քննարկենք եւ արդարացի որոշում կա։ Եվ անտեղից, եւ ձեր մեջից, եւ ուրիշ կուսակցությունների։ Վերջին 7 հարցում որոշակի փոփոխություն։ Ուրեմն այդ հարցը գնացեք տվեք տարբեր ոլորտների։ Ես որպես գործարարի կուսակցության ղեկավարի ես ներկայացել եմ իմ ծրագիրը, իմ թիմի ծրագիրը, տեսնելով իրավիճակը, կարգավիճակը, որ դուք ոլորտը ձեր առօրյա ապրելակերպի վրա զգում եք։ Ես ասեմ 15 կետերը, որը անհրաժեշտ են դա բոլոր ոլորտներին։ Տաքսի ուսանող, ծառայող, լրագրող, թոշակառու, աշխատող, բոլորին արվեստի մշակույթի մարդիկ դա վերաբերում է։ Առանց դրանց ուղղելու լավ բան չի կարող լինել։ Պարտավոր է ժողովրդի վստահությունը հավատքը վերականգնել։ Հարկավոր է, որ ներդրումներ կատարվի, գումար դրվի, ոչ թե արտագաղթը շարունակվի, այլ հակառակը մարդկանց վստահությունը վերականգնի, մարդիկ հետ վերադառնան։ Պարակտում կա ձեր խմբակցությունում, պարակտում։ Ինչ պարակտում, այս քուսը դու տեսել ես այս բանը, դու տեսես այս պարակտում կարա լինի։ Բոլորը եթե աշխատել են, բոլորը մեր թիմակիցներն են, նրանք մեծ գործ են կատարել։ Մանդատները դնում են թե ոչ։ Հավը տանեմ, հիմա կդնեն էլ, չեն էլ դնի, կտեսնեք մի քանի ուղղ ծանակ, ուզածի ինչ ա, ուզում նա հասկանա։ Որոշակություն կլինի մոտ օրերս։ Ավականո ընտրությունը ինչի մասնակցել է, որքանով եք համարում պատասխանատու, եթե հաշվանենք, որ բնակչության մեծ մասը ստեղ է կենտրոնացված, ճիշտ եք համարում ձեր դաշինքի չմասնակցել է։ Բոլոր իմ քայլերը ես ճիշտ եմ համարում, որը ես քննարկել եմ իմ, ասենք թե թիմակիցների հետ, կուսակցության անդամների հետ, պատասխանատուների հետ, եւ դրա համար մենք ինչու է այսպես չհասկացվածություն եղավ, ինչու է այսպես չհասկացվածություն եղավ ձեր թիմին։ Որտե՞ղ։ Ձեր թիմին է որ դիմեցին նորից։ Այդպես ցավը տանեմ, գնացին լավարին, գնացին, կեսը շտապել են, կեսը տեղեկացված չէլ է, կեսն էլ ես եմ ուղարկել։ Ինչ եք ուզում։ Հասկացում եք, քամիներ են եղել։ Այո։ Ավանական ասեմ։ Այո։ Օրեմ քամիներ եղել են եւ ձեր կողմից, եւ ուրիշ կողմից, եւ մեր խմբա, եւ մեր թիմակիցների կողմից։ Ինչ է դարձությունը լինելու, այլ դրանք եղներ չան, ալբերտուն ավաններ լինելու։ Որոնը ես նոր ասեմ, դες ամենակարևորը ընդդիմություն, այլ ընդրանք ոչ թե ցեղ շպրտելն է, հակաճառելն է, այլ համապատասխան, եթե դա օգտակարը լինելու երկրին, ժողովրդին, տնտեսության զարգացմանը, ժողովրդի բարեկեցիկ կյանքին, ուրեմն դու անկախ նրանից ընդդիմադիր ես, այլ ընտրանք ես, դու կոալիցիայի անդամ ես, պարտավոր ես ճիշտ մտածել ու համապատասխան ճիշտ որոշել։ Ես նորից եմ ասում, այսօր մենք ոչ թե ոչ ասեմ պաշտոնի համար, այլ մեր անձնականի համար մենք ուզեցել ենք բան փոխենք, եթե ցանկացած լրագրող Գենատունը Ծառուկյանի ծրագիրը ուշադիր կարդալ կետերով, որը դա անհրաժեշտ է ամեն մի ոլորտի, ամեն մի ընտանիքի։ Ես ասել եմ, որ պետք է փոփոխություն լինի, առաջինը 15 կետերը կյանքի կոչվեն, մարդկանց հնարավորություն տվի, ներդրումներ լինի, տարեկան պետք է 2-1 միլիարդ ներդրում լինի։ Անհրաժեշտ դեպքում բանկի տոկոսները համապատասխան պետք է լինի, ինչը չի լինում։ Ընտրությունները փոփոխություն լինում։ Բայց եթե դուք ցան չեք տալ, այսօր դուք տեսաք հորդանական ընտրությունները։ Եթե ամեն ինչը կարգավորած, ժողովուրդը գնացել է իրա քուչի լավ տղունա տալի, մեկ իրա պաշտոն պահել համար բարեկամներն ավակել։ Բարանկամ ասեմ, ժողովուրդ ջան, կարևորը պետք է տակ, որ կարողանա օրենք փոխվի, որ մենք կարողանանք մեր ծրագիրը կյանքի կոչենք, հնարավորություն տանք։ Ձեր ցավը տանեմ, ես բոլոր ոչ մեկից էլ հիասթափված չեմ, բոլորի ցավն էլ տանեմ, ով տվելա շնորհակալ եմ, ով էլ չի տվել, ում ա տվել, գնացեն թող փոխանցեն։